Կարծացեք մի հատ փորձենք։ Ալավերդու ակներ գյուղական թաղամասի դպրոցում մեկ շրջանավարտի Լուսինե Շավինյանի համար վերջին զանգը վաղը կհնչի։ Մեկ աշակերտով դասարանի դասղեկ Մարիամ Մարտիրոսյանը գյուղի ակումբում փոքրիկ միջոցառում է կազմակերպել, այսօր փորձ էին անում։ Այս տարածքում է լինելու մեր վերջին փոքրիկ զանգը։ Ինտեզիոր դասարանի աշակերտները մեզ կշնորհավորեն իրենց շրջանավարտին։ Նախորդ տարի ակների միջնակարգ դպրոցը 4 շրջանավարտ է ունեցել։ Լուսինեն նույնպես դասընկերներ ուներ։ Ավարտական դասարանում սակայն մենակ է մնացել։ 5 երեխա ենք սկզբում, առաջ դասան իրանք հետո չսովորեցին։ Մնացին նույն դասարանում, այդպես էլ մենք 3-ով շարունակեցինք մեր դպրոցը։ Մեր տղաներից մեկը 9-րդ դասարանից դուրս եկավ, հիմա էլ արդեն մենակ եմ։ Ավելի լավ է կրթությունը ստացվում, երբ որ մենակ եք, թե ընդհակառակ։ Պատասխանատվություն մեծանում է, դու պետք է ամեն օր դաս սովորես, պատասխանես դասերին, ու ես արդեն 12 տարվա մեջ հազիվ մի քանի հատ բացակա ունենամ։ Ես մի տարիներ ոչինչ չեմ բացակայել։ Նոր կյանք մտնող Լուսինեն ասում է, դեռ չի որոշել ինչ է դառնալու, բայց նշում է, թե գյուղում իրեն լավ է զգում։ Հաստատ ուրիշ քաղաքներում ես ինձ այնքան լավ չեմ զգա, ինչքան հիմա մեր գյուղում։ Այստեղ ավելի կյանքը ավելի հետաքրքիր է։ Ինչո՞վ։ Ավելի լավ ես։ Այստեղ շրջապատը մի քիչ ավելի իր հետ կապված են, երեխաները, չգիտեմ, բոլորս իր հետ շատ կապված ենք լինում։ Մեր գյուղում մենակ բոլոր երեխաները գիտեն իրենց չափի սահմանը։ Ինչ որ բոլոր ծնողները իրենց երեխեքին իրենց են դաստիարակել, որ իրանք հիմա այնպես բաներ չեն անում, որ իրենց ծնողների համար վատ լինի։ Սակայն ակներում ապրած ու մեծացած աղջկան գյուղի ճանապարհները շատ են տխրեցնում։ Տարիներ շարունակ, ինչպես Ալավերդու քաղաքային հատվածից ակներ տանող 7 կիլոմետրանոց, այնպես էլ գյուղամիջյան ճանապարհները չեն վերանորոգվել։ Միակ խնդիրը, որ կա, այս մեր ճանապարհների խնդիրն է, որ օրինակ ինձ դուր չի եկել, չգիտեմ, ես քանի 12 տարի դասի եմ գալի ու ինձ այս ճանապարհները դուր չի եկել։ Այս քանդված է, էլի քայլեր շատ չի լինում օրինակ։ Իսկ որ Անդրևա գալիս, ինչ վիճակ է այստեղ։ Ցեխ։ Ինչ կոշիկներ եք հագնում։ Լինում է, որ օրինակ ուրիշ կոշիկներով են գալու, այստեղ փոխում ենք։ Ակների քանդված ճանապարհներին ոչ այսօր, ոչ էլ վաղը փուչիկներով զարդարված ավտոմեքենաներ չեն հայտնվի, շքեղ տոնախմբություններ չեն լինի մեկ շրջանավարտի համար։ Փոքր դպրոցի աշակերտները նույնքան փոքր սպասելիքներ ունեն։ Դե մենք փոքր դպրոց ենք եւ չենք կարող համեմատվել օրինակ Սայաթնովայի հետ։ Ալավերդում այս դպրոցներից։ Իսկ Լոռու մարզի համեմատաբար մեծ Գարգար գյուղի միջնակարգ դպրոցի 20 շրջանավարտներն այսօր արդեն հրաժեշտ են տվել դպրոցին։ Փոխտնօրեն Աննա Ճշմարիտյանն այս տարի վերջին անգամ ամփոփում է դպրոցականների թիվն ու ասում, հատկապես վերջին տարիներին առնվազն 30%-ով նվազել է։ Աշակերտների քանակը հիմնականում պակասում է ընտանիքների գնալու հետևանքով եւ այս վերջին տարիներին գնացողների թիվը ոնց որ ավելի է շատացել։ Երեխեք ամենալավը գյուղում ապրելն է, թե քաղաքում։ Գարգարի դպրոցի ամենափոքրերն են։ Խմբով, բարձր ու հաստատուն ձայնով պատասխանում են, թե գյուղից ոչ մի ուրիշ տեղ չեն գնա, երբեք։ Մենք մեր գյուղը շատ ենք սում ու մեր գյուղի օդը լավն է։ Այս ինչու են կերակրում քեզ, որ սենց լավ թուշիկներ ունես։ Ամեն ջով։ Ինչով օրինակ։ Ամենաշատ ինչ ես սիրում։ Ես Բա դու տանը ինչ ես ամենաշատ սիրում ուտել։ սմետան։ Ձեր սարքած սմետան։ Այո։ Ես ինչ ես նկարում։ Միցաներ։ Քո նկարում ինչ են անում։ Ստուգում են, որ մարդիկ արավ չքշեն։ Որ մեծանաս ինչ ես դառնալու։ Ոստիկան։ Իսկ դու ինչ ես ուզում դառնալ։ Ոստիկան։ Էլի ոստիկան։ Ինչու՞։ Ինչու ես ոստիկան ուզում դառնալ։ Դու էլ ես ոստիկան դառնալու։ Սիմուր։ Զինվոր։ Ինչու՞։ Որ ծառայեմ հայոց բանակին։
Մի քիչ ավելի հասուն 12 տարեկան է Գարգարեցի Նարեկը։ Նա էլ հաստատակամ ասում է, գյուղում է մնալու։ Քաղաքի ըստ նրա ավելի հեշտ կյանքն իրեն չի գրավում։ Որ ավարտես դպրոցը, գյուղում մնալու ես։ Այո, Ինչով կզբաղվես գյուղում։ գյուղատնտեսությամբ երևի։ Քաղաք հաճախ ես գնում։ Հա, Որ քաղաք է։ Վանաձոր, Ստեփանավան։ Այնտեղի ջահելներն են լավ, նենց հեշտ ապրում թե դու։ Չէ, դե երևի քաղաքին է։ Ինչի։ Եսի։ Բայց դու ամեն դեպքում կմնաս գյուղում։ Այո։